դուք ձեր մեղադրանքը ընդունում եք, թե չէ սպանության փորձի մեջ եք մեղադրվում։ Ոչ։ Ինչն է պատճառը, որ այդ դեպքում մեղադրանք են առաջադրել։ Ասում։ Տեղաչում։ Իսկ այդ դեպքի հետ կապված տեղյակ եք տարիներ առաջ ինչ է եղել։ Ոչ, նշում հայացի խոսակցություններից մենակ։ Տենց։ Սիմոնյան, Դավիթ։ Ձեր ընկերներ չէ ինքը։ Մոտիկ ենք, հայացի տարիներ։ Հիմա մոտիկ չեք։ Արգենտայի չեք շփվում։ Որտեվ տարիներ առաջ ըստ մեղադրանքի ինքը եւ մեկ այլ տղա պարզապես ասել են, որ զենքի հետ անզգուշությամբ են վարվել եւ նման բան է եղել, հետո արդեն ամիսներ առաջ արդեն ասացին, որ ոչ, պարզապես ձեր կողմից է այդ ամենը կազմակերպվել։ Այդ դեպքում ինչու են ձեզ ներգրավում դրա մեջ։ Տեղաչում։ Քաղաքական ինչ-որ բան տեսնում եք այստեղ։ Չեմ կարող ասեմ, չեք տեղաչում։ Նրա Սերժ Սարգսյանի հետ կապված, ձեր հոր հետ կապված։ Չեմ կարող ասեմ։ Դու չգիտեմ ինչ ասեմ։ Ծանր մեղադրանք է առաջադրվել ձեզ ամեն դեպքում։ Ինչ ասեմ։ Ու տեղը չեմ դրսապատճառը, ինչ ասեմ։ Հայք, կասեք կանավայրում ինչպես է, ինչպես անցային այդ օրերը, պայմաններից գոհ եք, դժգոհ եք։ Նորմալ, ոնց սա։ Դուք միայնակ եք խոսում, թե այլանդի հերոսկային։ Էլի մարդ կար, ոնց մենակ կնեմ։ 50 միլիոն դրամ գրավի դիմաց ազատ արձակեցիք, ովքեր վճարեցին այդ գումարը։ Ինձներս։ Որտեղից այդքան գումար, աղքատ այս երկրում։ Չեմ կարող ասեմ։ Լրիվ չեմ։ Այսօր ինչ եք հայտարարելու դատարանում, եթե ցուցմունքների ժամանակ։ Ժամանակը գա։ Բանել է։ Լավ, այդ դեպքում ինչու է ձեզ մեղադրանք առաջադրել։ Մտածում եք հաստատ այդ մասին, ի՞նչն է պատճառը։ Չեմ կար։ Մկոս բան չի գալիս, ինչ կլինի դա պատճառը։ Նարեկ Սարգսյանը ձեր հետախուզման մեջ չէ հիմա։ Ինչ կասեք իր գործով։ Մոշմա։